Արցես վերաբերում է աշխատանքի սոցիալական հարցերի նախարարությանը։ Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցներից բազմաթիվ ահազանգեր եմ ստացել, որոնց հիմքը սոցիալ աշխատանքային խնդիրների առաջացումն է, պայմանավորված իրենց կարգավիճակով։ Հիմա խնդիրը հետևյալն է, այսինքն Արցախի Հանրապետության մեր հայրենակիցները Հայաստանում ինչպիսի այս պահին կարգավիճակ ունեն, որովհետև դրանից կախված, օրինակ, պետական և համայնքային ծառայությունների ռեզերվներում իրենց գրանցման կամ գրանցված լինելու հանգամանքը ինչպես է գնահատվում, մրցույթներին պետական ծառայության մասնակցության իրավունքը կամ, ասենք, օրինակ, սոցիալական աջակցության վերաբերյալ օրենքներով սահմանված իրավունքներից ինչ չափով ողջ ծավալով պետք օգտվեն, թե կա այստեղ բացառություններ, մասնավորապես նաև կենսաթոշակային իրենց իրավունքի իրացման հարցը, ասենք օրինակ կենսաթոշակի վճարման և չափի հաշվարկման հետ կապված, և երկրորդ հարցը, որ ավելի այսպես երկարաժամկետ միտում ունի կարգավորման, ինչու օրենքով կառավարությունը չի ստանձնում ծրագրային կայուն աջակցության պարտավորություններ արցախցիների համար, և փոխարենը դա անում եք կառավարության որոշումներով, ինչ-որ ամսական անհասկանալի պարբերականությամբ և նաև, այսպես ասենք, սոցիալական աջակցության, քաղաքականության սկզբունքներին ոչ միշտ համարժեք ձևով։ Արդյունքը պատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ պարոն Ավետիսյան հարցի համար, որովհետև Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերի և եղբայրների իրավական կարգավիճակը շատ կարևոր թեմա է և շատ կարևոր օրակարգ է, և կառավարության վաղվա նիստում կընդունվի համապատասխան որոշում, որով Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերին և եղբայրներին կտրվի ժամանակավոր պաշտպանության կարգավիճակ։ Այս որոշման նախագիծը մենք բազմիցս քննարկել ենք ամենալայն ֆորմատներով, և մեզ համար կարևոր է եղել հանգել մի որոշման, որը առավելագույնս հնարավորություն կտա Լեռնային Ղարաբաղի մեր քույրերի և եղբայրների բոլոր իրավունքները պաշտպանել։ Ինչն է այդ որոշման էությունը, որոշման էությունը հետևյալն է, և ինչի համար ենք սա անում, մենք դա անում ենք արձանագրելու համար Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերի և եղբայրների փախստական լինելու հանգամանքը, որպեսզի նաև և տեղական առումով, և միջազգային առումով նրանց իրավունքները պաշտպանելու հնարավորությունները ավելի ընդլայնվեն։ Համենայն դեպս բոլոր քննարկումների արդյունքում մեր իրավաբան գործընկերները եկել են այդ եզրակայության, որ պետք է գնանք այդ ճանապարհով, որոշ ժամանակ անց, այսինքն որոշումից անմիջապես հետո, նաև Լեռնային Ղարաբաղի մեր քույրերը և եղբայրները կունենան հնարավորություն դիմելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու համար, և բնականաբար մենք ամենահնարավոր արագ ձևերով այդ հարցերը կլուծենք, այդ թվում նաև հասցեագրելու համար ձեր կողմից բարձրացրած հարցերը կապված հանրային ծառայության հետ։ Դուք գիտեք, որ հանրային ծառայության մասին օրենքով կան մի շարք սահմանափակումներ, օրենսդրական սահմանափակումներ, որոնք մենք պարտավոր ենք պահպանել, և մենք ամենայն պատասխանատվությամբ և հնարավորինս արագ այդ հարցերը կհասցեագրենք։ Ինչ վերաբերվում է օրենք, թե ոչ օրենք, երևի արձագանքեք, դրանից հետո կպատասխանեմ։ Արձագանք։ Նախ կուզենայի հասկանալ, դուք վկայակոչում եք բազմաթիվ քննարկումներ, ես ուզում եմ իմանալ, արդյոք դուք այդ հարցը քննարկում եք Արցախի Հանրապետության ժողովրդի
կողմից ընտրված օրինական ներկայացուցիչների հետ, որովհետև հարցերը նաև բնականաբար վերաբերում են այդ դաշտին, սա կարևոր է, եւ երկրորդը օրենք կառավարության որոշում, կարծում եմ տարբերությունը շատ ակնհայտ է եւ էական, կառավարությունը եթե երկարաժամկետ ծրագրեր ունի, ապա դա պետք է անի եւ ստանձնի, ինչպես օրինակ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հանդեպ օրենքով պետք է ստանձնի այդ պարտավորությունները եւ դրանց տա ծրագրային հիմք, շատ եմ կարեւորում, օրինակ մենք ունենք նման աջակցության ծրագրեր տարիներ շարունակ, եւ մեկ էլ մի կարեւոր ծրագրի մասին, քանի որ դուք եք պատասխանում, դուք խոսել եք բնակարանային ապահովման աջակցության ծրագրից, ասեմ ձեզ այն ծրագիրը, որ այսօր կառավարությունը նորից կառավարության որոշման պահանջում է, 8 միլիոն, 10 միլիոն աջակցությամբ այդ սերտիֆիկատները, դա ըստ էության չի աշխատում, որովհետև օբյեկտիվորեն այսօր բնակարանային շուկայում, մարզերում օրինակ 10 միլիոն դրամով բնակարան, ասենք 4-5 հոգանոց ընտանիքի անհնար է գտնել, այդ մարդիկ էլ պարզ է, թե ինչ վիճակում են, այսինքն չեն կարող լրավճարներ անել կամ հիմնական մասը նաև օգտվել վարկերից, որովհետև նորից եմ կրկնում պարզ պայմաններում, այսինքն կա գործիք, որը բարձրաձայնվել է, չի ծառայում իր նպատակին եւ ըստ էության վերանայման օբյեկտիվ անհրաժեշտություն ունի, հատկապես եթե նկատի ունենանք, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները նմանատիպ աջակցության նաև այլ հնարավորություններ ունեն, եւ գոնե, այսինքն ստեղ գոնե համարժեքություն պետք է լինի, այսինքն եթե ծրագիրը պետք է նպատակին ծառայի, կամ էլ անիմաստ է այդպիսի ծրագրային մոտեցում ունենալը։ Պիտի խոստովանեմ, պարոն Ավետիսյան, որ մի րոպեում չեմ կարողանա արձագանքեմ բոլորին, բայց եթե դեմ չեք, փորձեմ ժամանակը չարաշահելով արձագանքել։ Առաջինը, մենք Հայաստանի Հանրապետության պետական ինստիտուտների կողմից կայացվելիք որոշումները քննարկում ենք այն ինստիտուտների եւ շրջանակների հետ, որոնք Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ եւ սահմանադրությամբ ունեն լիազորություններ Հայաստանի Հանրապետությունում կայացնելու որոշումներ։ Ինչ վերաբերվում է օրենք թե կառավարության որոշում, առաջին դիտարկումս հետեւյալն է, բնականորեն օրենքներ ընդունելու տևողությունը ավելի երկար է, քան կառավարության որոշումներ, որովհետև մենք գիտենք, որ մեր առաջին խնդիրը եղել է մարդկանց ամենահրատապ կարիքներին արձագանքելը, եւ այդ պատճառով մենք օգտագործում ենք մինչեւ այս պահը կառավարության որոշումները, որոնք կարծում եմ գոնե կարճաժամկետ առումով արդյունավետ կերպով հասցեագրում են հարցերը, երկարաժամկետ առումով ես ուզում եմ էլի ձեզ անկեղծ ասել, որ մեր նկատառումը հետևյալն է, այո, մենք ճանաչում ենք եւ բոլորս ընդունում ենք, որ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերը եւ եղբայրները, նրանք հրատապ աջակցության կարիք ունեն եւ նրանց նկատմամբ անհրաժեշտ է առանձնահատուկ վերաբերմունք եւ արագության առումով եւ հասցեականության առումով եւ աջակցության առումով, բայց միջնաժամկետ եւ երկարաժամկետ կտրվածքով ես չեմ ուզում եւ ճիշտ չի լինի, որ մենք կայացնենք այնպիսի որոշումներ, որոնք, ոնց ճիշտ ձևակերպեմ, որոնք հանկարծ որևէ կերպ շահերի բախում կառաջացնեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերի եւ եղբայրների միջեւ։ Հիմա մեր ռազմավարական պլանը եւ տեսլականը որն է, այս միջնաժամկետ ծրագրերով ստեղծել մի իրավիճակ, եւ այդ իրավիճակից հետո Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերին եւ եղբայրներին հասանելի դարձնել բոլոր այն սոցիալական զարգացման ծրագրերը, որոնք կան այսօր կառավարության կողմից ընդունված են Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների համար։ Դա, բայց նաև հաշվի առնելով որոշ առանձնահատկություններ, նաև այդ ծրագրերը վերաձևակերպել, վերամոդիֆիկացնել, բայց էլի այդ վերամոդիֆիկացված, վերանայված տարբերակները հասանելի դարձնել բոլորին, որպեսզի չստացվի, որ օրինակ Հայաստանի քաղաքացիները ասեն, չհասկացանք մեզ այդ աջակցության ծրագրերը ինչու հասանելի չեն, ինչու հասանելի են միայն Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերին եւ եղբայրներին։ Այսինքն մենք փորձում ենք այստեղ համերաշխության մաքսիմալ դաշտ ապահովել,
Ինչ վերաբերում է ձեր հիշատակած սերտիֆիկատների ծրագրերին, մենք անկեղծ ասած մենք էլ տեսնում ենք, որ այդ ծրագրերի հետ կապված կամ որոշակի խնդիրներ։ Դուք նշեցիք հնարավոր խնդիրների մի մասը, բայց իրականում ձեր ասածը այդ ամբողջ պրոբլեմատիկան չի արտահայտում, եւ մենք վերջերս կառավարությունում հումանիտար կենտրոնի ֆորմատով մենք եւ աշխատանքների մասին պարբերաբար քննարկումներ ենք ունենում, մենք անդրադարձել ենք այդ հարցին եւ ասել ենք, որ այս առիթը օգտագործենք եւ այդ ծրագրերը վերաձևակերպենք այնպես, որ նրանք դառնան առավել արդյունավետ, կիրառելի եւ նրանք համապատասխանեցվեն մեր ռազմավարությունների հետ, ավելի հասցեական դառնան եւ անհատական իմաստով եւ տարածքային համաչափ զարգացման իմաստով եւ ի վերջո նաեւ որոշակի կառավարության նախընտրությունները արտահայտված լինեն, որպեսզի մարդիկ կարողանան այդ սերտիֆիկատներով իսկապես իրական հարցեր լուծել, այդ թվում բնակարանային։ Ոնց որ թե բամ բաց չթողեցի, փորձեցի համառոտ ձեր բարձրաձայնած հարցերին անդրադառնալ։ Շնորհակալություն։